Ջոնո Թեմուրյան, Ջոնոն մեր եղբայր, ես Դիազգի ներկայացուցիչն եմ։ Բարձրացեք, ողջույն։ Ես ողջունում եմ պարոն Կարապետյանին երկրորդ անգամ հնարավորությունն ձեռնելու համար, նաև հարգարժան ժյուրիներին։ Ես կներկայացնեմ իմ հեղինակային երգը, որը նվիրում է Մերժված Սեր։ Ահա, ձեր լեզվով։ Լսում ենք։ Estoy mal.
Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև քեզ, Ջանո, եւ տեսնենք քո գնահատականները։ 6-5-5-5 ունես 21 միավոր։ Շնորհավորում ենք եւ սպասում քո երկրորդ կատարմանը նույնպես։